Բարև բոլորին։ Լուսինա անցնում է Խեցգետին նշան։ Մարտի 17-ին առավոտյան ժամը 10:41 րոպեից մինչև մարտի 19-ը երեկոյան ժամը 20:33 րոպե։ Երբ Լուսինը մտնում է Խեցգետին նշան, նա գտնվում է իր սեփական տանը։ Եվ հոգի է տանում մայրերի, հղիների և նորածինների մասին։ Նա պաշտպանում է ավանդույթները, տունը, ընտանիքը և ջուրը։ Այս քանի օրերին ավելի ուշադիր եղեք տան կանանց հետ կապված։ Իրենց կողքին եղեք, մեծ արեք։ Կարող են մարդիկ լինել ավելի քմահաճ, դյուրագրգիր։ Փորձեն նաև վիրավորել։ Կարող են մարդիկ իրենց դնել զոհի տեղ։ Այս ընթացքում շատերը կմտածեն ընտանիք կազմելու մասին։ Այս շրջանը հաջող է մանկավարժների համար, բոլորի համար, ովքեր ունեն մայրական հոգատարության ուժեղ բնաստ։ Բարենպաստ է նաև այն մարդկանց համար, ովքեր աշխատում են երեխաների, կանանց, սննդի, տան, հեղուկների և հատկապես կաթի հետ։ Կարող եք անշարժ գույքի լավ գործարքներ կնքել, բայց դա երբեք չանեք վախի կամ կասկածներից ելնելով, կամ նաև դրծված։ Այս շրջանը բարենպաստ է մայրության և նորածինների հետ կապված գնումների համար։ Կարող եք նաև որևէ իրեր գնել տան համար։ Կարող եք նաև այսօր ավելի հեշտությամբ գումար խնայել, քան այլ օրերին։ Այս օրերին եղեք ավելի քնքուշ, հոգատար, ձեր սիրելիների նկատմամբ։ Ցույց տվեք, որ վստահում եք իրենց, որ միասին եք։ Հարաբերություններում ամեն կոպիտ խոսք, վերաբերմունք կարող է ամեն ինչ ոչնչացնել։ Երեխաներին վերաբերվեք ավելի քնքուշ։ Այնպես արեք, որ իրենք իրենց շատ ապահով զգան։ Եվ իհարկե պետք է զգան, թե ինչպիսին է դրական ընտանիքը։ Բավարար ուշադրության չարժանանալու դեպքում հնարավոր են հիստերիա, նաև քմահաճույցներ երեխաների կողմից։ Երբ Լուսինը գտնվում է Խեցգետին նշանում, ապա հրաժարվեք սանրվածքներ անելուց։ Այդեղ ջուրները այս օրերին չպետք է սանրվածքներ անեն, քանի որ ընդհանրապես չի պահպանի ձևը և կսկսվեն խճճվել։ Կարող եք նաև մազերը հարդարել գարեջրի օգնությամբ, առավելևս եթե ցանկանում եք նրանց գանգրացնել։ Բարենպաստ շրջան է դեմքի պլաստիկ վիրահատությունների համար։ Այս օրերին կարող եք նաև մանուալ թերապիայի սիանս անել և այցելել ատամնաբուժի մոտ։ Պարանոցի հատվածում որևէ պրոցեդուրա լավ արդյունք չի տա։ Արգելվում է կաթնագեղձերի կոսմետիկ վիրահատությունը։ Դեմքի պլաստիկ վիրահատության համար այս շրջանն ընդհանուր առմամբ բարենպաստ է։ Կարող եք դաջվածք անել և հեռացնել նաև դաջվածքները, ականջները ծակել, ջրի ընդհացակարգեր կատարել և դեմքի խորը մաքրում նույնպես։ Խոյերը որքան հնարավոր է պահպանեք ձեր աչքերը լույսից, կարող եք կոմպրեսներ դնել կոպերի համար։ Իսկ խոյ կանանց չի թույլատրվում կոպերին դեկորատիվ կոսմետիկա կսել։ Կշարկները, որոնք սիրում են յուրահատուկ դիմահարդարում, կարող եք այս օրերին որևէ նորույթներ փորձել։ Դիմակներ կարող են անել մածունով, կեֆիրով, թարմ վարունգով, դդումից և բանանից պատրաստված մրգահյութերով։ Կատնային շիճուկը կարող է սպիտակեցնել պեպենները կամ թեթևացնել արևայրուկները, եկվորյակների, կշարկների և ջրհոսների մոտ։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել, թե որ կենդանակերպի նշաններին ինչ պրոցեդուրա է հարկավոր։ Հարկ եղած դեպքում ետ տվեք և կրկին լսեք, քանի որ սխալներ եք թույլ տալիս։ Սխալների դեպքում արդեն կարող եք ձեզ վնասել։ Նաև առողջության ուշադրություն դարձրեք։ Որովայնի, ստամոքսի, լորձաթաղանթի, ձվարանների, արգանդի, հեշտոցի, կաթնագեղձերի, որովայնի խորոչի, ավշարային համակարգի և կրծոսկրերի հետ կապված։ Մարմնի և օրգանների այս մասերն այժմ ամենազգայունն են և ուշադրության կարիք ունեն։ Եվ իհարկե աճող լուսնի ժամանակ վիրահատություններ չի կարելի, առավելևս հենց այս օրգաններում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օրեր եմ մաղթում։